Երկու թեմայի եք անդրադառնալու, երկու թեմային մեծ հնչեղություն են ստացել, մեկ ամուսնալի թեմանը, մյուս ամուսնալի դատավարությունը, որ թեմայից սկսենք։ Երևի ամուսնալի սկսենք։ Նման խնդիրները պետք է գտնվեն փոխագետների շրջանում, բարեփոխման հարցերում կնարկվեն։ Ինչու՞։ Ռուսաստանի ակադեմիան կառավարության այդ պայմանագրի ընթացքում, որ բոլոր փոխագիտական հետազոտությունները քրեսի արվի ակադեմիային ներդրել ունեն եգիպանական ինստիտուտը, ունեն բավականին մեծ մասնագետներ, որոնք կարող են հանդիպել որպես փորձագետ, բայց ես անմիջապես տվել եմ հաջորդ դրական կազմակերպություն, որը կարծիքային է ինքնին որի բավականին մակերեսային մոտեցում ասոցիատրը։ Ուրեմն դա պետք է դնել փորձագիտական գնահատականների առարկա, հետո դնեին մեր հանրային քննարկմանը։ Արժե ռիսկի գնալ մեր հարցի և այլը։ Եվ դա այդ առումով մենք պետք է հասկանանք ներկայիս վիճակի դուրս գալու համար մեզ անհրաժեշտությունները, որտեղից պետք է վերցնենք։ Ներդրումների դաշտը բավականին թուլացել է։ Ընդամենը այս մի տարվա ընթացքում մենք մոտենում ենք այն մակարդակին, որը անգման շրջանի գագաթնագետի ներգծնում։ Ուրեմն մեզ անհրաժեշտ է գոնե նորից եմ ասում, տարեկան մի քանի տասնյակ միլիարդ ներգծում, այն նպատակը, որը վարչապետ ասել, որ մենք պետք է արդյունաբերությունն զարգացնենք, մի աշխատապես ստեղծելու համար Ճապոնիայում անհրաժեշտ է 100,000 դոլար, որտեղ բավականին բաց են մեխանիզացված արտադրությունները։ Մեզ մեծ թող մնի 10,000 դոլար։ Հիմա պատկերացրեք, 1,000 աշխատատեր ունեցել գործարանի համար ինչքան գումար է պետք, և այդ գումարը կարող է դառնալ։ Մի բան, որ նախկին կառավարությունը ակադեմիայի պայմանագիրը ընդունեցին, որ գոնե գիտական մեր մշակումները անենք արտասահման վաճառքի։ ՄԱԿ-ը գումարը տալիս էր, երկու պայմանագիր ընդգծեցին, որտեղ գիտական ապրանքների արտահանման կենտրոն, որտեղ մեր գիտնականը չգիտի իր հնարքը ինչ արժե շուկայում, ո՞նք է պայմանագիր ընդգծել։ Դա այդպես էլ մնաց թղթի վրա։ Ուրեմն կառավարությունից շատ բան կար այդ ներդրումային դաշտի համար հիմա։ Ես որպես սոցիոլոգ գտնում եմ, որ եթե դա վերելու աշխատածեր և ենթակութներ բյուժե, դա այսօրվա վիճակում ունի հիմնավորում։ Բայց եթե դա հետագան կբերի ավելի լուրջ վտանգների, ուրեմն դրանք մենք պետք են կանգնենք հեռու։ Հայաստանում գոյություն ունի առնվազն երկու տասնյակ հանածով ներկայացնող արդյունաբերական տեղամաս է, որոնք չես հասկանում ինչի մնում է մրցակցությունից դուրս։ Ոսկի օրինակ Մեղրիի շրջանում 4 հատ հանք կա ոսկու, Նիկիտ Բերև ևս 2 ոսկու հանք կա, ոսկու հանք կա Վանաձորի շրջանակում, Շիրակի մարզում։ Ես չեմ ասում, մենք ունենք տիտան, մենք ունենք ստրոնցի, մենք ունենք ցինկ, մխրինդն ու ալումինի մազբանը, հնդրի երկաթմասին չեմ խոսում։ Մենք ունենք 1.5 միլիարդ տոննա մագնիսկային երկաթ հանքայնութի մեջ։ Չինացի գիտեն, որ երկաթից կառուցեն զովից ավարակ, հետո դուրս գային արաբիական ծովածով, այդ ծրագիրը ասեցին իրականացրեց, ժաման ֆինանսները նման բան կդառնա։ Եվ երկրորդ տարբեր բանը հետևանք կայնա, որ ապրանքապահները գտնում են, եթե այս մթնոլորտը մնաց, հանրությանը ոտքի կամ մի ճանապարհ փակի, իշխանի փակի և այլը, ոչ ոք մեր այդ ոլորտը ներդրում չի անի, որտեղ ռիսկերը ներդրման դառնա բավականին մեծ։ Ուսանում եմ, որ մենք աղքատ ենք, դառնանք ավելի աղքատ, ուրեմն պետք է կարողանանք չարիքների փոքրագույնը, որ կարողանանք այս վիճակի կորանք։ Այնպես որ հետարգիրը, որ հանքում ներգրաված աշխատողները ձեն չեն համար։ Իրանք էլ կարող ենք դուրս գան թողել, փակել մոտոտ, ասենք մենք ուզում ենք աշխատակիցներ տվել մեկնատանի պարի։
զարմանալի բան է, ու անհասկանալի բան է, այդ ուղղակի չի դառնում, հետո որ դու սա գալիս բակում, ի՞նչ նկատառումներով է բակում, իրոք դա քաջատեր, իրոք նա էկոլոգ կամ ջրջակամիջավայրի պաշտպանության մասնակից է, որ այդպես մտահոգում է եւ այլն։ Եվ ամենակարևորը, եթե դա դառնալ գիտնականների կոնֆերանսի առարկա, դուրս գա ներդնակավոր ընկերով ասեմ, իրոք կա վտանգ, չեն կանում, վտանգ չկա, անում են, կա մասնակի վտանգ, բայց եթե այս եվրանակով մենք գործենք, վտանգները բավականին։ Ինչ ճանապարհով իշխանությունը։ Իշխանությունը իշխանության ինչ-որ Պաշինյանը խոսք ա տվել Մակրոնին մի դրաններով, որ հաղթ կաշխատի։ Երկուսանեն գնում փորձում են հաշվակապում։ Հա՞։ Մակրոնինը։ Հա, Մակրոնի հանդիպումը իշխանի ես դրաները բաց չվեց, ինտերնետ չվեց։ Այնպես որ նա ուզում է նա խոսքի տերը կանգնի, որ եթե եկել են դեր դուն է կարևոր աշխատել։ Ու այն հանգամանքը, որ իր եթե դա իրոք Ոտամ ձեր պարոնակի մեկ դդաճարել գետ աշխատերը, դա մի ինչ դարնում ահարձակարին տա ոտե, ով ավորոշելու, ոտամ ներկա թե չկա, մարսնակետ է, որ մարսնակետ է, ինչպես է, ինչի ամա։ Ամեզ որ ծա դարնում ավիճակա վիճարգելի խնդիր, ոտեր ձեմ ասում, խոսքը պետք է տակ մարսնակետների, եվ այսայ, որ նա չեն կաշվարվի, նրանք քաղաքական ճնշման չեն ենթարկվի, եվ այլն եվ այլն։ Մնապահպանությունը ում համարես բնությունը պահպանում, սոված ժողովրդի համար, հարցածակ, սովից մերնենք, թե վազ չպետք։ Բայց եկինը մի շմարություն, որ դրա դեմ ախոսել, ինչ ճանապարհունի։ Ճանապարհունի, եթե, նորից եմ ասում, եթե պայթյունները կարող են ուրեմն սահմանվեցին, որ ես նրանց ավել պատկում տիղը, հզորություն չունենա, դա տեխնիկական խնդիր է, որտե մի տոննա տրոտիպ տրակածը, այդ 10 կիլո, որը տատանումը չհասցնի նրան վնասել, ասում են, որ դա կարող է, բան, եթե ջրային ոսկերին խանգարի, ի՞նչն է խանգարելու։ Նորից եմ ասում, դա մասնագետները պետք է ուտեն, ոչ թե փողոցում ճանապարհի վրա ու վարչապետը, որ ընդհանրապես երկրաբանությունից բավականին հեռու է, պետք է վստահի մասնագետներին տեղացի մասնագետներ, որտեղ նա Հայաստանի բնակիչ է, նա պատասխանատու է Հայաստանի շրջակայքի ու առողջ կամ գոնե նորմալ լինելու խնդիրներին, որտեղ ինքն այստեղ ապրում։ Ich